Կան մի շարք database-ներ, որոնք որ համարվում են white column database. Այդ ցանկի մեջ կան Apache HBase եւ Cassandra-ն։ Ոնց են նրանք աշխատում։ Ուրեմն տեսանք, որ key value database-ները ունեն մեկ հատ բանալի եւ մեկ հատ արժեք, չէ՞։ Այսինքն ամեն անգամ մեկ ինչ-որ բան ավելացնում ենք, մենք ավելացնում ենք մեկ հատ զույգ, բանալի արժեք։ White column database-ը ավելացնում է եւս մեկ հարթություն։ Այսինքն ոչ թե ունի ընդհանրը բանալի արժեք, այլ ունի բանալի եւ բազմաթիվ ուրիշ բանալիներ եւ իրենց համապատասխան արժեքները։ Նրանց կարելի է պատկերացնել որպես սյուներ։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս օրինակում կա այդ բանալին, որը ունի իր հետ համապատասխան լիքը տարբեր սյուներ, օրինակ սյուն 1, սյուն 2, սյուն 3, որը ամեն մեկը ունի իր համապատասխան արժեքը։ Այսինքն, ավելի կոնկրետ տեսնենք ոնց կարելի է դա անել։ Ուրեմն, օրինակ Cassandra database-ում կարելի է ստեղծել ցուցակներ այս ինֆորմացիաների։ Ցուցակը մեկ-մեկ կոչվում են table, մեկ-մեկ կոչվում են column family։ Բայց այդ ամեն ինչը նույնն է։ Այդ արժեքների ցուցակ է մի հատ, օքեյ։ Հիմնականում արժի մի հատ տենց table կամ ցուցակ կամ column family ստեղծել ամեն տիպի համար, այսինքն եթե դուք ունեք ձեր ուզում եք սպահեք ինֆորմացիա database-ում մարդկանց մասին, դե դա մի ցուցակ է։ Եթե ուզում եք սպահեք ձեր ինչ որ database-ում, չգիտեմ, product-ների մասին, հա, թե դուք ինչ եք վաճառում խանութում, միգուցե դա ուրիշ ցուցակ է։ Եվ այլն։ Այս օրինակում մենք ունենք օրինակ ստեղ մի հատ ցուցակ user-ների մասին կամ օգտագործողների մասին։ Եվ ինչպես տեսնում եք, ստեղ կա մի հատ տող, որը ունի իր համապատասխան բանալին, օրինակ բանալի արժեքը եկեք թողնենք լինի Հակոբ, որը ոչ թե հողում է մի արժեքին, այլ բազմաթիվ բանալի արժեք կոմբինացիաներին, որոնց կարելի է պատկերացնել որպես սյուներ, հա, ամեն սյունը ունի իր անունը եւ իր համապատասխան արժեքը, օրինակ ստեղ կա սյուն, որի անունը name է, եւ իր համապատասխան արժեքը Հակոբ Կարապետյանն է։ Նույնպես կարելի անել email եւ իր email հասցեն, age եւ իր տարիքը։ Նույնպես կարելի է եւս մեկ հատ տող ավելացնել, օրինակ Լիլիթի մասին։ Ու տենց տող արտող մենք կարող ենք ավելացնել ինֆորմացիա տարբեր մարդկանց մասին։ Եվ նույնպես կարող ենք էլի տենց table կամ column family ստեղծենք product-ների մասին, company-ների մասին, այսինքն ընկերությունների մասին, կապ չունի, ոնց ուզենք։ Ինչ առավելություն ունի սա։ Դե այն փաստը, որ մենք ուրեմն այս դետալները մարդկանց անունի, email-ի եւ այլն պահում ենք որպես բանալի արժեք զույգ, դա նշանակում է, որ մենք կարող ենք շատ ավելի կոմպլեքս, ավելի բարդ հարցեր տանք ինֆորմացիայի մասին։ Այսինքն, երբ որ key value database-ում մենք ընդհանրապես կարող ենք տանք բանալին եւ ստանանք արժեքը, այս բարագայում, այո, կարող ենք տանք բանալին եւ ստանանք արժեքները, օրինակ կարող ենք տանք Հակոբ եւ ստանանք այս մնացած ինֆորմացիան, կարող ենք, բայց մենք նաեւ կարող ենք ավելի կոմպլեքս հարցեր տանք հենց ինֆորմացիայի մասին։ Օրինակ, կարող ենք տանք հարց, թե դուր ինձ բոլոր այն մարդիկ, որոնց տարիքը 30 է։ Օկեյ։ Դա շատ սպეციფიկ հարց է։ Հիմա ոնց ենք այդ հարցը տալիս։ Քանի որ հարցերի տարբերակները բավականին շատ են, կա լեզու, որը կոչվում է Cassandra query language։ Query նշանակում է հարց, Cassandra query language, այսինքն հարց տալու լեզու։ Cassandra query language-ը որպես մի օրինակ, նայեք ոնց ենք օգտագործում։ Ուրեմն գրում ենք select, այսինքն ընտրում ենք name բանալին, որովհետև մեզ մենակ այս բարագայում հետաքրքրում են, ասենք, անունները։ Okay, ուրեմն սա նշանակում է, որ ինքը կընտրի բոլոր մարդկանց անունները որտեղից։ Դե մենք ունենք բազմաթիվ table-ներ, չէ՞։ Պետք է որոշենք որ table-ից, որ ցուցակից, որ column family-ից ենք մենք ընտրում այս ինֆորմացիան from users, այդտեղով սա, չէ՞, այս table-ից է։ Where-ը, որտեղ որ, սա որոշում է ինչով ենք մենք այդ ինֆորմացիան ֆիլտրացնում, okay։ Այսինքն ստեղ ասում ենք միայն տուր անունները այն մարդկանց, որոնք որ այս ցուցակի մեջ են, որոնց տարիքը հավասար է 30-ի։ Okay։ Այսինքն մենք կարող ենք Cassandra query language-ով կամ query lisp-ով արդեն տան Cassandra-ին բավականին բարդ կոմպլեքս հարցեր։ Այսինքն, եթե պատկերացրեք մենք ունենք այս ցուցակի մեջ ոչ թե ընդհանրապես 2 հատ, այլ բազմաթիվ, միգուցե միլիոններով մարդկանց, մենք կարող ենք այդ մեր ցուցակից ընտրենք միայն այն մարդկանց, որոնք որ տրվյալ բան, օրինակ, մեզ հետաքրքիր են։ Եկեք տեսնենք ինչպես կարելի է օգտագործել Cassandra-ին, ոնց է նա աշխատում եւ իհարկե ինչպես կարելի է իր հետ շփվել
Node.js-ից. Ուրեմն, որպեսզի download անենք Cassandra-ին, գնում ենք cassandra.apache.org, download now, ընտրում ենք այն version-ը, որ ուզում ենք, և սխում ենք հղման վրա, որպեսզի ինքը նրան քաշի։ Ուրեմն, երբ որ նա քաշում է, ուրեմն եկեք գնանք downloads directory-ին, downloads papkan, հեսա ինքը, ինքը ոնց որ compress արած է, այնպես որ իրան բացում ենք։ Okay, բացեցի, հիմա ուշադրություն դարձրեք, որ իր մեջ կա այս bin papkan, տեսնում եք։ Այմես պետք է ուրեմն command line interface-ով մտնել այնտեղ։ Okay, այնպես որ ես կմտնեմ cd downloads Cassandra Apache Cassandra, հա, cd Apache Cassandra, okay, մտանք ընդեղ, հետո cd bin։ Okay, այ հիմա ես մտա, օրինակ, ուրեմն իմ downloads papkan-ի մեջ, Apache Cassandra եւ bin։ Հիմա ոնց ենք աշխատացնում Cassandra-ին։ Շատ հեշտ, get slash Cassandra, այսպես։ Եվ ինքը մի քիչ ժամանակ է տևում, բայց ինքը շուտով կսկսի։ Okay, Cassandra-ն հիմա աշխատում է իմ համակարգի վրա։ Հիմա ինչպես իրեն հետ շփվեմ։ Ուրեմն կա էլի մի հատ command line interface, հա, մի հատ ծրագիր, որ աշխատում է command line interface-ով, որի միջոցով մենք կարող ենք իր հետ աշխատել։ Հենց որ բացում ենք եւս մեկ հատ պատոհան, ու ուրեմն էլի այդ նույն papkan-ի մեջ, հա, այսինքն Cassandra bin-ի մեջ, եւ աշխատացնում են այս անգամ get slash cql cql sh, հա։ Okay, հիմա մտանք մեջ, հիմա այս ծրագրի միջոցով մենք կարող ենք շփվենք Cassandra-ի հետ։ Cassandra-ն հնարավորություն է տալիս, որ մենք ստեղծենք բազմաթիվ database-ներ։ Այսինքն ամեն database-ը ընդունենք որպես այդ ցուցակների խմբակ, okay, կամ table-ների խմբակ, կամ column family-ների խմբակ։ Ինչպես ենք ստեղծում։ Դե իրականում Cassandra-ն այդ database-ների կոչում է key space, okay։ Դենց որ որպեսի մենք ստեղծենք մի հատ նոր key space, մենք աշխատացնում ենք մի հատ այսպիսի հրաման։ Ուրեմն եկեք ուշադրություն դարձնենք այս հրամանին։ Ինչ է ստեղ կատարվում։ Create նշանակում է ստեղծիր, key space, այսինքն այն ինչ որ Cassandra-ն կոչում է database, հա, key space, մի հատ այնպես խմբակ, ու անուն ենք տալիս։ Ես տվել եմ example, բայց կապ չունի ինչ անուն, հոպար կարող եք գրել, խնդիր չկա։ Հետո տալիս եք մի քիչ խուճուճ ինֆորմացիա with replication։ Replication-ը դա ուրեմն Cassandra-ն հավատացնա տալիս ինֆորմացիայի կոպիաներ ստեղծել, որպեսզի եթե ինչ որ խնդիր առաջանա, ոնց որ կոպիան լինի ու այդ ինֆորմացիան չկորի։ Բայց դա մի քիչ խորացված թեմա է, ոնց որ եկեք մակերեսային ցենց անցնենք վրայով։ Կարճ ասած, տալիս ենք with replicate, սա strategy-ն է, թե ինչպես է դարվում, սա քանի անգամ, քանի կոպիա է անելու, ես ընդհանրապես ասում եմ 1, որտեվ այս ամեն ինչը մեկը աշխատում է իմ կոմպի վրա, ինչ որ բարդ բաներ չեմ անում։ Աշխատացնում ենք նրան, եւ օքեյ, հիմա մենք ստեղծեցինք այդ նոր key space-ը, այդ նոր database-ը։ Իսկ հիմա եկեք ստեղծենք մի հատ table կամ մի հատ ցուցակ, որի մեջ մենք կլրացնենք մարդկանց մասին ինֆորմացիա։ Օքեյ, այդ ցուցակները, հիշեք, որ մեկ-մեկ կոչվում են table, մեկ-մեկ կոչվում են column family։ Նենց որ անում ենք հետևյալը։ Գրում ենք, ուրեմն create ստեղծիր table, տալիս ենք անուն, օրինակ users, հա, ինչ որ sense մի բան։ Ու հետո sense ինֆորմացիա պետք է տանք։ Ուրեմն մենք անպայման պետք է ուրեմն Cassandra-ին ասենք այդ սյուների մասին, օքեյ, սյուների անունները եւ ինչ տիպի արժեքներ են լինելու ամեն սյունի մասին, եւ նաեւ պետք է որոշենք ինչ է մեր բանալին։ Հենց որ նայեք ստեղ, ուրեմն եկեք բանալի անունը թող լինի ID, ինքը թող լինի text-ային, varchar նշանակում է text, օքեյ, varchar, եւ ասում ենք, որ սա կլինի primary key, այսինքն սա կլինի գլխավոր բանալին, չէ՞։ Հետո էլ ինչ ենք ուզում պահենք ամեն մարդու մասին։ Դե իր անունը, չէ՞, հենց որ name, որը text է, չէ՞, varchar, էլ ինչ, email-ը, որը եւս varchar է, էլ ինչ, տարիքը, age, որը ուրեմն ամբողջական թիվ է, չէ՞, հենց որ int, integer, ամբողջական թիվ։ Սա եկեք փորձենք աշխատացնել, տեսենք ինչ կլինի։ Ինչ է սա ասում։ No key space has been specified։ Այսինքն մենք Cassandra-ին ասում ենք ստեղծիր այս table-ը, բայց չասացինք որ database-ի մեջ մտցնի, որ key space-ի մեջ մտցնի։
կարող ենք ասենք այսպես, նայեք, ուրեմն այս ամենասկզբից, որ գրեցինք users, սկզբից գրում ենք այն database-ը, որի մեջ մենք ուզում ենք այդ ցուցակը մտնի, որը մենք կոչեցինք example, չէ՞։ Հետո get, հետո նոր այդ table-ի անունը, այդ ցուցակի անունը, okay? Ահա, հիմա մենք ստեղծեցինք այդ մեր database-ի մեջ, որի անունը example է, իր մեջ ստեղծեցինք մի հատ ցուցակ, որի անունը users է։ Եվ հիմա այդ ցուցակի մեջ մենք արդեն կարող ենք լրացնել ինֆորմացիա մարդկանց մասին։ Ուրեմն եկեք ավելացնենք Հակոբին, հենց որ գրում ենք insert into, այսինքն մցրու իր մեջ, ինչի մեջ, դե ուրեմն database-ի անունը example.users, հա, այսինքն այս database-ի, այս key space-ի մեջ գտնված ցուցակի կամ table-ի կամ column family-ի մեջ մենք մցնում ենք հետևյալ արժեքները։ Ինչ արժեքներ։ Դե նախևաջ պետք է որոշենք ուրեմն սյուների անունները, որի մեջ մենք լրացնելու ենք ինֆորմացիա։ Մենք լրացնելու ենք ինֆորմացիա ID image, name image, email image եւ age image։ Իսկ ինչ արժեքներ ենք մենք լրացնում այդ սյուների մեջ։ Values։ Եկեք որոշենք։ Ուրեմն ID-ի համար եկեք գրենք Հակոբ։ Name-ի համար եկեք գրենք Հակոբ Պողոսյան, օրինակ, email-ի համար գրենք hpovos@gmail.com եւ տարիքի համար եկեք գրենք 30, okay? Ահա, խնդրեմ, հիմա մենք ավելացրեցինք Հակոբին այդ ցուցակի մեջ։ Okay, եկեք նույնպես ավելացնենք Լիլիթին, ինձ որ եկեք որ հեշտացնենք, վերև եթե սխմեք, ինքը նախորդ հրամանը բերում է։ Հիմա ստեղ ընդհանրապես եկեք ուրեմն Լիլիթը թող լինի, չգիտեմ, 20 տարեկան, թող ստեղ լինի Լիլիթ։ So Sterling-ի ինչ կնենք Լիլիթի անունը։ Լիլիթ Եսիմինչյան, չգիտեմ։ Եվ իր բանալին իհարկե պետք է տարբերվի Հակոբից, նենց որ եկեք գրենք Լիլիթ։ Ահա, so։ Հիմա այսինքն ինչ է ստացվում, որ մենք ունենք մի հատ database, մի հատ key space, որը կոչվում է example, իր մեջ կա մի հատ table, մի հատ ցուցակ, որը կոչվում է users, որը հիմա իր մեջ ունի երկու տող։ Ուրեմն մի տողը Հակոբի մասին է, երկրորդ տողը Լիլիթի մասին է։ Հիմա եկեք, որ արդեն այդ ինֆորմացիան տեղադրել ենք Cassandra-ի մեջ, եկեք ուզենք հետ, այսինքն հետ կարդանք այդ ինֆորմացիան Cassandra-ից։ Ինչպես կարելի է դա անել։ Ուրեմն գրում ենք select, այսինքն ընտրում ենք անունները բոլոր այն մարդկանց, որոնք որ այդ ցուցակի մեջ են, չէ՞, that's for from որ ցուցակից example.users, այսինքն այս database-ի կամ այս key space-ի մեջ մեջի այս ցուցակի ինֆորմացիան ենք մենք ուրեմն քաղում եւ այդ ինֆորմացիայից բոլոր անունները։ Ահա, խնդրեմ, ուրեմն այդ ինֆորմացիա ցուցակի մեջ կա Հակոբը եւ Լիլիթը։ Եթե մենք ուզենանք, մենք անպայման չի քաղենք միայն անունը, մենք կարող ենք քաղենք ամբողջ ինֆորմացիան ամեն մարդու մասին, որը այդ ցուցակի մեջ է։ Խնդրեմ, հիմա մենք ունենք այս ամբողջ ինֆորմացիան, այսինքն աստղիկ նշանակում է ամեն ինչ։ Այսինքն մենք ընտրում ենք ամեն ինչ բոլոր տողերից, որոնք որ գտնվում են example.users-ի մեջ, okay, a table-ի մեջ։ Ու ահա խնդրում են բերում է։ Եվ ես նույնպես մենք կարող ենք ընտրենք դե բազմաթիվ տողեր։ Հիմա եկեք ընտրենք միայն այն մարդկանց, որոնք որ տարիքը 30 են, հենց որ մենք սա ենք անում, բայց ավելացնում ենք որտեղ որ users, որտեղ որ տարիքը հավասար է 30-ին։ Չի թողում, ասում է, որ ուրեմն cannot execute this query as it might involve data filtering and thus may have unpredictable performance. Այսինքն ինքը ասում է, որ ես ես որպեսի պատասխանեմ այս հարցին, դա կարող է տևի շատ երկար, նենց որ պետք է ուրիշ բան անեն, որպեսի այս պատասխանը ինքը մեզ վերադարձնի ավելի արագ։ Որպեսի նա արագ աշխատի, մենք Cassandra-ին պետք է հուշենք, որ մենք օգտագործելու ենք այս սյունը ֆիլտրինգի համար, այսինքն ֆիլտրացնելու համար։ Ինչպես ենք դա անում։ Մենք իրեն ասում ենք, որ ինքը ինդեքսավորի այս սյունը։ Ինդեքսավորի նշանակում է, որ ինքը տակից հավելյալ ինֆորմացիա է պահում այդ սյունի համար, որը ինքը օգտագործում է այն ժամանակ, երբ որ նա հաշվարկում է պատասխանը։ Հետևաբար ինքը այդ հաշվարկը անում է ավելի արագ։ Հիմա երևի ձեզ հարց է ցակում, ինչի ինքը ավտոմատիկ բոլոր սյուները չի ինդեքսավորում, որովհետև այդ հավելյալ ինֆորմացիան անվճար չէ, այդ հավելյալ ինֆորմացիան հիշողություն է,
չէ, որը քաղում է կոմպյուտերից։ Նենց որ արժի ինդեքսավորել միայն այն սյուները կոնկրետ, որոնք մենք օգտագործելու ենք վտացվելու ժամանակ։ Ուրեմն, որպեսզի ստեղծենք ուրեմն ինդեքսներ այդ սյունի վրա, անում են հետևյալը. Create index, ստեղծիր ինդեքսներ, տալիս ենք ինչ որ անուն այդ ինդեքսին, նրա համար որ ապագայում մենք կարող ենք նաև ջնջենք այդ ինդեքսը, նենց որ անուն ունենալը արժի։ On, ինչի վրա, example.users, այս table-ն է, այս ոնց որ այս ցուցակի, այս table-ի age սյունի վրա, okay, սա հիմա որ մենք անենք, ահա, հիմա ինքը ստեղծեց այդ ինդեքսը, այսինքն հիմա եթե մենք աշխատացնենք այս query-ն, այս հարցը, ինքը մեզ կտա Հակոբին։ Որպեսզի մենք օգտագործենք Cassandra-ի Node.js-ից, մենք պետք է քաշենք համապատասխան module-ը, նենց որ npm install Cassandra driver, այսպես։ Սա որ քաշի, ուրեմն ստեղ մենք կարող ենք գրենք հետևյալ կոդը։ Import. Ուրեմն ինչ է ստեղ կատարվում։ Ուրեմն մենք քաշում ենք Cassandra-ին, Cassandra driver module-ից, եւ հետո ասում ենք new cassandra.client, որպեսզի ստեղծենք client-ին, այսինքն այն object-ին, որի միջոցով մենք կարողանանք կպնել եւ խոսալ Cassandra-ի հետ։ Contact points-ը ոնց ենք մենք կպնում Cassandra-ին, դե localhost, որովհետեւ ինքը աշխատում է հենց իմ համակարգի վրա։ Local data center, սա շատ specific ու մի քիչ բարդոտ բան է, կարճ ասած, եթե ձեր համակարգի վրա եք աշխատացնում, կարող եք գրել data center 1 ու ինքը հանգիստ աշխատի։ Դրանից հետո արդեն մենք կարող ենք գրենք մեր query-ն, չէ՞։ Եվ client.execute-ով աշխատացնենք այդ query-ն եւ ստանանք պատասխանը։ Հիմա, ստեղ ուշադրություն դարձրեք, որ ես ստեղ sense չեմ արել, հավասարը 30։ Այլ, ես տվել եմ անուն, այդ get age, ու իր համապատասխան արժեքը դրել եմ այս object-ի մեջ։ Սովորություն դարձրեք, երբեք արժեք չտեղադրել ուղիղ query match, այլ միշտ առանձին փոխանցեք։ Եթե այդ դիսցիպլինը, եթե այդ սովորությունը ձեր մեջ մտնի, ապագայում ձեզ շատ կօգնի, որովհետև եթե դուք ստանաք արժեք, օրինակ client-ից, օրինակ պատկերացնեք, դուք server-ը գրում, ու ինչ-որ client ֆորմայա լրացրել, եթե ձեզ ուղարկել այդ ինֆորմացիան, ու դուք ստացել եք ու ուզում եք տեղադրեք database-ի մեջ, չէ՞։ Եթե դուք այդ ուղարկած ինֆորմացիան ամիջապես դնեք ձեր query-ի մեջ, կարող է վատ բաներ լինի, որովհետև այդ տեքստը, որ դուք դնում եք query match, կարող է ինքը լինի query մասնիկ։ Այսինքն, դենց հաստատում, որ իրանք query մի մասը փոխում են։ Եվ դենց hack են անում ձեզ, ու դիկը վատ բանա լինում։ Կարճ ասած, իսկ եթե դուք առանձին փոխանցեք արժեքը, օրինակ այսպես, Cassandra-ն տակից ուշադրություն դարձնում է այդ արժեքին, եւ եթե նա query մասնիկ է, նա նրան մաքրում է ու հասցնում է նենց վիճակի, որ ինքը ոչ մի դեր չկատարի query match։ Ենթ ու էլի եմ ասում, ստեղծեք սովորություն, երբեք արժեք չտեղադրել query մեջ, այլ միշտ փոխանցեք առանձին, օրինակ Cassandra-ի պարագայում, այսպես, okay? Ուրեմն ինչ է ստեղ ստացվում, որ մենք աշխատացնում ենք այս query-ին, client execute կանչելով, որը ասում ենք, որ արժեքները, որ պետք է լրացնի իր մեջ, սա են, prepare նշանակում է, ես իրականում շատ կայֆ բանը, ուրեմն, որպեսի անընդհատ այդ ամբողջ query-ն չուղարկենք Cassandra-ին, prepare նշանակում է հիշի այս query-ն, ու ապագայում, երբ որ դուք ինչ-որ արժեք եք ստեղ ուղարկում, ինքը ընդամենը արժեքներն է ուղարկում, որտեվ query-ն արդեն ունի, այդ արժեքները ուղակի մտցնում է query-ի մեջ ու աշխատացնում է։ Այսինքն, հերիք չի, որ այս մոտեցումը լավ դիսցիպլինա ունենա, արժեքը առանձին պահել, բայց եթե մի հատ էլ prepare true ավելացնեք, ընդհանուր այդ հարցը շատ ավելի արագ կաշխատի, որովհետև ալի քիչ ինֆորմացիա է գնում հասնում Cassandra-ին ձեր կողմից։ Կարծոն բանը։ Կարճ ասած, այս client.execute-ը վերադարձնում է խոստում, որին կարող ենք անենք that then, իհարկե նաև կարող եք async await of as I mentioned աշխատեք, ստանում ենք պատասխանը եւ ապա ինչ ուզում անում ենք, այս բարգայը մենք տպում ենք էկրանի վրա։ Ուրեմն, եկեք աշխատացնենք սա, նենց որ npm run dev։ Ահա, խնդրեմ, ինքը աշխատեց։ Եվ մենք ստացանք, ուրեմն name Հակոբ, email եւ այլն եւ այլն։ Ինչու՞, որովհետեւ մենք ստեղ ընտրեցինք name-ը եւ email-ը, okay? Եվ ինչի Հակոբին, որովհետեւ Հակոբն է 30 տարեկան, իսկ Լիլիթը ոչ։
Հիմա մենք ստեղ տպելու տեղը, մենք կարող ենք օրինակ սա հետ ուղարկենք որպես պատասխան կլիենտին, որ ուզում էր այն մարդկանց, որոնք որ 30 տարեկանին։ Պատկերացրեք, չէ՞, այսինքն դուք գրում եք server, կլիենտը ձեզ ուղարկում է ինչ-որ խնդրանք, դուք այդ խնդրանքի տեղը ինչ-որ query-ը կանում, հա, ուղարկում եք Cassandra-ին, Cassandra-ն հետա ուղարկում, ուղարկում են հետ կլիենտին, որը հետո օրինակ React-ով գցում է էկրանի վրա։ Մոտավորապես այնպես մի բան։ White column database-ը շատ լավ են այն առումով, որ իրանք կարող են ապահովեն մեծ քանակի ինֆորմացիա, որովհետև այդ ինֆորմացիան կարելի է բաշխել բազմաթիվ համակարգիչների վրա, այսպես ասած horizontal scaling կարելի է ապահովել նրանցով, և շատ լավ աշխատում է, և շարունակում է աշխատել բավականին արագ։ Հիմա այս տիպի database-ները նաև շատ լավ են արագ գրելուց, այսինքն գրելը հիմնականում ավելի արագ է այս տիպի database-ներից, քան թե կարդալը։ Եվ պետք է գիտակցել, որ STP database-ները, հիշում եք, որ ասացի, որ ցուցակի մեջ կարող ենք ինֆորմացիա գրենք, դե ու կարող ենք ունենանք բազմաթիվ ցուցակներ։ Երբ որ մենք հարց ենք տալիս այդ database-ին, այո, մենք կարող ենք բավականին ավելի կոմպլեքս հարցեր տալ, քան թե key value database-ներին, բայց այդ հարցը, որ մենք տալիս ենք, պետք է լինի մի ցուցակի մասին։ Այսինքն մենք չենք կարող հարց տանք, որի պատասխանը հաշվարկելու համար պետք է նայել բազմաթիվ ցուցակներին, իրանց ինֆորմացիան ինչ-որ կպցներ իրար եւ հաշվարկել։ Այտենց ավելի բարդ, ավելի կոմպլեքս բաներ մենք չենք կարող, բայց եթե խոսքը գնում է ուղղակի մի երկար ցուցակի հետ, Cassandra-ն, HBase-ը եւ նման database-ները իդեալական են։ Դրա համար logging-ի համար օրինակ STP database-ները շատ լավ են։ Այսինքն դուք եթե ունեք ինչ-որ server, որը անընդհատ ինֆորմացիա է տպում, թե ինչ է կատարվում իր հետ, այդ ինֆորմացիան կարելի է օրինակ պահել մեծ միացուցակի մեջ տեղադրված, օրինակ Cassandra-ում։ Մենք նաև կարող ենք օրինակ պատկերացրեք, չգիտեմ, պրոպկաներն եք ուզում հետևեք քաղաքում, կան լիքը կամերաներ, որոնք հետևում են ինչա կատարվում, այդ ամբողջ ինֆորմացիան տրաֆիկի մասին, հա, թե ով է գնում, ինչքան արագությամբ եւ այլն եւ այլն, այդ ինֆորմացիան կարելի է պահել մի հատ մեծ ցուցակի մեջ։ Էլի Cassandra-ն, HBase-ը, ATP database-ի համար շատ լավ են դեպքերի համար։ Նենցվոր հույսով են white column-ները հիմա արդեն պարզ են, մենք շուտով կհանդիպենք։ Հրաշալի։